Հաղորդում ձեզ սիրելիներ, ովքեր են ժառանգելու երկնքի արքայությունը։ Այս հարցադրումը հուզում է բոլոր քրիստոնյաներին, որովհետև յուրաքանչյուր մեկը մտածում է արդյոք ինքը ժառանգելու է թե ոչ։ Իհապես որևէ մեկը չգիտենք մենք ժառանգելու ենք թե չէ, նույնիսկ եկեղեցվո սուրբ հայրերը, ճգնավորներն ու անապատականները վստահ չէին, արդյոք իրենք ժառանգելու են թե ոչ։ Որովհետև երկնքի արքայության ժառանգությունը գալիս է Աստծո ողորմությամբ։ Մենք ամեն բան պիտի անենք, որ Աստծո ողորմությունը չկտրվի մեր կյանքից, այլ հակառակը, ավելի արատանա եւ մենք կարողանանք այդ ողորմության մեջ մաքրվենք, սրբվենք, որովհետեւ վերջ ի վերջո երբ Տիրոջ ողորմության պարժանանալու լինենք հավիտենական կյանքին, մաքուր լինենք, սրբված լինենք եւ կարողանանք պարզ կանգնել Տիրոջ առաջ։ Սակայն Տեր Հիսուս Քրիստոս ավետարանի մեջ բազմիցս տարբեր եղանակներով խոսում է ժառանգորդների մասին։ Ահա այդ խոսքերից մեկը այսօրվա ընթերցումն է Մատթեոսի ավետարանի 19-րդ գլուխը, որտեղ պատմվում է մի հարուստ երդասարտի մասին, ով ուզում է ժառանգել երկնքի արքայությունը։ Այո, հարուստ լինելը թվում է թե վատ չէ այս կյանքում, որովհետև պայմանները ստեղծում մեզ այս կյանքը ապրելու և ոչ միայն ապրելու, այլ նաև վայելելու համար։ Սակայն հարստությունը մեզ կապում է երկրի հետ։ Որևէ բան քրիստոնյան, որևէ կապվածություն քրիստոնյան պիտի չունենա երկրի հետ։ Հարստությունը ցավոք սրդի մեզ իջեցնում է դեպի երկիր։ Երկրային արժեքների, երկրային ապրումների, երկրային հաջողությունների հետ է կապում։ Դա է պատճառը, որ Տեր Հիսուս Քրիստոսին, երբ հարուստ երդասարտը մոտեցավ հարցադրման, թե ինքը արդյոք կարող է ժառանգել թե չէ, Տեր Հիսուս Քրիստոս շատ խիստ պատասխան տվեց։ Մատթեոսի ավետարան 19-րդ գլուխ։ Հիսուս աշակերտներին ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ հարուստը դժվարությամբ կմտնի երկնքի արքայություն։ Նաև ասում եմ ձեզ, պարանն ավելի հեշտ կմտնի ասեղի ծակով, քան մեծահարուստը Աստծո արքայությունը»։ Երբ աշակերտները լսեցին, շատ զարմացան և ասացին. «Իսկ ով կարող է փրկվել»։ Հիսուսը հայացքը հարեց նրանց վրա և ասաց. «Մարդկանց համար դա անհնար է, բայց Աստծո համար ամեն ինչ հնարավոր է»։ Այո, սիրելիներ, հարուստին դժվար է, որովհետև այն, ինչ ինքը ունի, ինքը մտածում է, որ ժառանգել է կամ վաստակել է իր քրտինքով տարիների ընթացքում, և ինչպես կարելի է բաժանվել այդ հարստությունից, չէ՞ որ դեռ պիտի վայելի, պիտի կարողանա կախված լինել այդ հարստությունից։ Այնինչ քրիստոնյան պիտի կախում ունենա Աստծուց, հասկանա, որ իր ամեն ունեցվածք դա Աստծո պարգևն է իրեն։ Եվ եթե Աստծո պարգևն է իրեն, և Աստված ասում է, որ բաժանիր, ողորմություն տուր, օգնիր մարդկանց, սիրով պիտի անի դա, ահա այդ տեսակ հարուստը կարող է հնարավորություն ունենալ Աստծո արքայությունը ժառանգելու։ Այսօր աշխարհում հարուստները այդպիսին չեն։ Մեծ մասը հարուստների ավելի շատ ցուցադրող են, ավելի շատ անում են, որպեսզի խոսեն իրենց մասին։ Եվ Հիսուս Քրիստոս կարծեք թե այսօր մարգարեանում է ասելով, որ այդ հարուստները երկնքի արքայությանը չպիտի արժանանան։ Այնպես որ սիրելիներ, եթե խորը նայենք և մտածենք, մենք բոլորս հարուստներ ենք, ես իմ տեղում, դուք ձեր տեղում, աղքատ մարդ չկա, հարուստ է մեր մտածողությունը, հարուստ է մեր ունեցվածքը, և մենք եթե կարողանում ենք մեր ունեցվածքից մաս ու բաժին հանել իր ուրիշին, ուրեմն մենք ի վիճակի ենք նաև հարուստ համարվելու մեր ունեցած սահմանների մեջ, կարողանանք ժառանգել երկնքի արքայությունը, որովհետև պարանը ավելի հեշտությամբ կանցնի, քան հարուստը կժառանգի երկնքի արքայությունը։ Հրաժարվենք այն ամենից, ինչը մեզ կապում է այս երկրի հետ, ինչը մեզ կապում է և մեր մեջ առաջացնում է կախվածություն։ Ազատվենք մեր կախվածություններից, հարուստ թե աղքատ, ունևոր թե չունևոր, կախվածությունները մեզ թույլ չեն տալիս երկինք մտնելու։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։